Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն։ Ողջույն ձեզ սիրելի առազատներ, բարի լույս սեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր Ամերիկայի մեջ քոհապանության օրն է։ 1621 թվականին էր, որ առաջին անգամ թուրսեն եգողները դեղացի հնդիկներու հետ միասին քոհապանության օր դոնեցին, շնորհակալություն հայտնելով Աստուծո իր դված փերքին համար, փարիքներուն համար, եւ ապա այդ քոհապանության դոնը մեջ ընդ մեջ սկսավ դոնվիլ, մինչև որ 1863 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահ Աբրահամ Լինքոնը օրենք հանեց, որ մշտապես ամեն տարի նշվի քոհապանության դոնը։ Եվ ապա սիրելներ, հետագային որոշվեցավ, որ նոյեմբեր ամսվան 4-րդ 5-7-ի օրը անխախտորեն գադարվի նշվի քոհապանության օրը։ Սիրելներ, քաղցր դոն է, իսկապես որ յուրաքանչյուր հավատացյալի սրդին մոդիկ դոն է, դժբախտաբար այսօր անշուշտ, ինչպես քրիստոնեական միս սուրբ դոները, Քրիստոսի ծնունդը, զադիգը եւ այլն, վաճառականության վերածված է, եւ հաճախ մարդիկ ճաշին վրա, նվերներուն վրա, ուտելիքին վրա, այդ բոլորին վրա կենտրոնացած են, իսկ խորուրդը բարբված է։ Սիրելի քույրեր, եղբայրներ, հեշտ բանը չէ քոհություն հայտնել Աստուծո։ Ինչու կսեմ հեշտ բանը չէ, որովհետև քոհություն հայտնելը միայն մեկ օրվա հարց բեկ չէ լա հավատացյալներուս համար, այլ զաստված քոհապանելը, օրդնապանելը պետք է ամենօրյա ապրում ըլա, ամենօրյա սովորության վերածվի մեր կյանքերու մեջ։ Եվ պետք է ամեն ինչի համար փառք տանք Աստուծո։ Լսեք Պողոս Առաքյալ Թեսաղոնիկեցիներու, առաջին Թեսաղոնիկեցիներու գրած նամակի մեջ 5-րդ գլխու 18-րդ համարի մեջ հետևյալը գսե։ Ամեն բանի համար շնորհակալ եղեք, որովհետև Աստված ադիգագը սպասեց ձեզ մե, որ Քրիստոս Հիսուսի միացած եք։ Ամեն բանի համար շնորհակալ լալ։ Ամեն բանի համար շնորհակալ գլանք, սիրելիներ։ Եվ արդյոք Թյուրին է ամեն բանի համար շնորհակալ լալ։ Այսինքն ոչ միայն հաջողության ընթացքին, ոչ միայն երբ որ առադության մեջ ենք, այլ նաև երբ որ նեղության մեջ ենք, երբ որ դժբախտաբար մեր ուզածին պես չեն ընթանար մեր կյանքի օրերը։ Մանավատ այսօր մեր ազգը ահավոր վիճակները անցած է։ Ինչպես կոհանանք Աստուծո, ինչպես օրտապանենք զայն։ Սիրելի քույրեր, եղբայրներ, մենք մեծ պատկերը չենք տեսնել։ Աստված ինք իր աստվածային իմաստությամբ ամբողջ պատկերը կտեսնե։ Եվ երբ մենք հաջախ մանուկներու պես միշտ թշկոհենք, եւ բահմը մտածեցեք, դարվա ընթացքին մշտապես ամեն օր մենք կգետրոնանանք թշկոհությանց վրա, ամեն ինչի համար թշկոհենք, ամեն ինչի համար գդրդնչանք, ամեն ինչի համար գմրտմրտանք, եւ ադոր համար մեր սիրտը քոհացող սիրտ չէ դժբախտաբար, այլ մշտապես թշկող սիրտ։ Մենք կգարտանք նույնիսկ Աստուծո ընդրյալներու կյանքին մեջ, որ շատ դժվարին օրերը անցան, բայց երբեք իրենց հոգին չթաթրեցավ քոհություն տալի Աստուծո։ Դեսեք սիրելներ, 5 դագարանի ամփագում մարգարեն
ինչ խոսք ունի, որ գուզեմ այսօր մեր խորհրդածության նյութը դառնա։ Ամպագում մարգարեին ժամանակ ահավոր վիճակ էր Իսրայելի մեջ։ Ժողովուրդը մեղքերու մեջ էր, Աստուծո մեջ հերացած եւ հարված հարված յետևեն գուքար։ Եվ ամպագում մարգարեն իր կրած քիրքի երրորդ գլխու 17 եւ 18 համարներու մեջ հետեւյալը գսե։ Թեև թզենին ընցյուղ չդա չծաղկի, որդադուններուն վրա բդուղ չլա, խաղող չլա, ցիտենին փերքը սդե, այսինքն ծետ չդա, արդերը գերագուր չդան, փարախեն ոչխարը բաքսի, քոմերուն մեջ արճար չլա, այս բոլոր, եթե այս բոլորը բադահին, բդուղ չլա, ոչխար չլա, ուդելիք չլա, սակայն ես դիրոչմով պիտի ծնձամ, իմ փրկությանս Աստուծո պիտի ուրախանամ, Աստված է իմ զորությունս, որ իմ ոտքերս եղնիկի ոտքերում պես պիտի ընե, և զիս իմ բարձր դեղերուս վրա պիտի բդծնե։ Եղբայրներ և քույրեր, գրնանք իսկապես մենքալ ամեն ինչի մեջ Աստուծո շնորհակալություն հայտնել։ Շնորհակալություն հայտնելը սիրելներ, ինչպես ասի, պետք է մեր մեջ սովորության վերածվի, ամենօրյա խոսակցության, ոչ միայն դարի մեկ անգամ շնորհակալություն հայտնել, այլ ամեն անգամ, նույնիսկ երբ նեղության մեջ ենք, և հավատացեք, երբ նեղության մեջ անգամ երբ ըլանք շնորհակալություն հայտնենք Աստուծո, մեր հոգին կբարձրանա, մեր հոգին կմխիթարվի, գզորանա։ Եվ ասեմ ձեզի, մարդիկ ոչ միայն նեղությանց մեջ շնորհակալություն չեն հայտներ, այլ նույնիսկ երբ իրենց հետ լավ բան կբադահի, հաջողակ բանը կբադահի, շնորհակալություն կմոռանան հայտնելու։ Այո, երբ կյանքը հեզասահ կընթանա, երբ կյանքը ամեն փարիքներ մեզի կբարգևե, այդ բոլորը ուրգեք ու քան սիրելներ Աստուծմե, բոլոր բարի բարգևներ Աստուծմե գուքան։ Եվ հաջող մարդիկ լավ բաներու անգամ դժբախտաբար շնորհակալություն չեն հայտնել Աստուծո։ Պողոս Սարակյալ Եփեսացիներու նամակի 5-րդ գլխու 15-ին մինչև 20 համարներու մեջ տեսեք ինչ կսե։ Հետևաբար ձեր ապրելակերպին ուշադրություն արեք, մի ապրիկ անմտորեն, այլ իմաստուններու պես, օգտագործեք ժամանակը, որովհետև այս օրերը չար են, ուստի անմտություն մի ենեք, հասկացեք, թե ինչ կուզետերը ձեզ մե, քերի մի թարնակ քինիին, որ անարագության կդանի, այլ բանավանդ մասնավորապար Սուրբ Հոգիով լեցվեցեք, իրարու հետ սաղմոստերով, օրհնություններով և հոգևոր երգերով խոսեցեք, և ձեր սիրտերու մեջ միշտ երգեցեք ու սաղմոս ասեք տիրոջ, ամեն բանի համար միշտ շնորհակալություն հայտնելով Հոր Աստուծո, մեր տիրոջ Հիսուս Քրիստոսով, ամեն։ Սիրելի եղբայրներ և քույրեր, ահա Վասիկ Արաքյալին խոսքը, անմտություն մի ենեք, ամեն բանի համար շնորհակալություն հայտնեցեք, ամենայն գարչ ու հզոր աղոտ կգիտեք ինչն է, փառք ես Աստված ասելը։ Այո սիրելներ, փառք եսի Տեր Աստված մեր, հազար հազար փառք եսի, միշտ և ամեն բանի համար հազար փառք ու դամք եսի, միշտ այդպես կրտնեցեք։ Այսօր սիրելներ, վստահ եմ, որ ընտանիքներով, բարեկամներով պիտի հավաքվիք, և ինչպես ավանդությունն է ամերիկյան, հնդկահավ պիտի ուտեք, և զանազան ուրիշ համաթամ ճաշեր։ Որպես հոգևոր հայր, որպես կրոնավոր, իմ սպասումը պիտի լար ինձի հետևող հավատացյալներեն, որ այս գիշեր կամ երբ որ հավաքվիք, ոչ թե պարզապես ընտանիքով հավաքվիք, քեղեցիկ զարդարված ուտեստներով լեցված սեղանները նկարեք, թուք ձեզ նկարեք ու թիմադրերուն, Facebook-երուն վրա տնեք, այլ ինչ լավ պիտի լա, որ սիրելներ ամենքդ հավաքվիք
եւ միասին հայր մեր երկեք եւ ադոնք տնեք որբեսի աստուծո շնորհակալության աղոտ կտարածվի ինչ լավ է լաս սիրելներ որ նախքան ընկերային մտնոլորտ ունենալը երբ ընտրիկին ըստիկ դան երեցը կամ թուք հավատացյալ քույրեր եղբայրներ թուք աղոտ կառաջնորդեք եւ յուրաքանչյուր ներգայի ըսեք մեկ բանի համար սրդիտ շնորհակալություն հայտնի աստուծո բարձրացայն եւ ամեն մարդ սիրելներ սեղանին շուրջ նստած թող իր շնորհակալություն հայտնի որ ինչ բանի համար շնորհակալի աստուծո եւ հավատացեք այդ ժամանակ ձեր հոգին ավելի ուրախությամբ լեցվի որովհետեւ երբ շնորհակալող շնորհակալության ստիվը ավելնա եւ աստուծո կողապանողներուն ստիվը ավելնա այն ադեն սիրելներ աստուծո փառքնալ գմեցնա ես կուզեմ ցեզի ընթերցել Դավիթ Մարգարեի գրած 145-րդ սաղմոսը այս սաղմոսը սկանչելի ներփող մնե դիրոջ ուղված եւ սիրելներ թող այս սաղմոսը բոլորի համար կողապանության առիթ ըլլա Պիտի փառապանեմ քեզ իմ թակավոր աստվածս Քու անունդ պիտի օրհնապանեմ Հավիդյանե Հավիդյան։ Պիտի օրհնապանեմ քեզ ամեն օր։ Պիտի օրհներեմ քու անունդ Հավիդյանե Հավիդյան։ Մեծ է դերը եւ ամեն օրհներկության արժանի։ Անչափելի է անոր մեծությունը։ Բոլոր սերունդները պիտի կովապանեն ըրածները դեր։ Պիտի բատմեն հզոր գործերդ։ Մեծավայելուչ Փարքիդ Վեհութիա մասին պիտի խոսին։ Եվ ըսկանչելիքներուդ մասին պիտի խոգան։ Քու ահավոր կործերուդ զորութիա մասին պիտի խոսին։ Եվ քու մեծությունդ պիտի պատմեն։ Քու անչափ բարերարությունդ պիտի հրճագեն։ Եվ քու արդարությունդ պիտի երկեն ծնծությամբ։ Բարեկութ եւ ողորմած է դերը։ Համբերատար եւ սիրով լեցուն։ Բոլորին հանդեպ բարեհաճ է դերը։ Իր քթությունը գդարած է իր փոլոր առրածներուն վրա։ Դեր, քու փոլոր առրածները քոհություն պիտի հայտնեն քեզի, եւ քեզի հավատարի մարդիկը քեզ պիտի օրհնապանեն։ Քու թակավորությանդ փառքը պիտի նկարագրեն, եւ զորությունդ պիտի պատմեն, որբեսի ամբողջ մարդկության զարուցանեն հզոր գործերդ, եւ թակավորությանդ մեծավայելուչ փառքը։ Թակավորությունդ բոլոր ժամանակներուն համար է եւ դերությունդ բոլոր սերունդներուն համար։ Դերը հավատարիմ է իր խոստումներու մեջ, նախանցախնդիր է իր բոլոր գործերու մեջ։ Դերը նեցուկ կգանքնի անոնց, որոնք ինալու վրա են եւ ոտքի կգանքնի բոլոր քլորածները։ Բոլորին աչքերը քեզի հարածեն եւ թուն յուրաքանչյուրին ուդելիք ու գուդաս իր ադենին ցերկդ կփանաս եւ գկոհացնես յուրաքանչյուր աբրող առրածի պապակը դերը արդար է իր վարմունքին մեջ նախանցախնդիր է իր փոլոր կործերուն մեջ դերը մոդիկ է անոնց որոնք իրեն գաղոթեն փոլոր անոնց որոնք իրեն գաղոթեն անգեղծությամբ անիգա իր մի ագնածողներուն պապակը կգադարե անոնց աղոտքը գլսե եւ գփրկես անոնք դերը գբահե փոլոր զինք սիրողները մինչ գորուստի գմատնե փոլոր ամփարիշները ես օրհներկություն պիտի երկեմ պիտի ընծայեմ դիրոջ եւ թող ամեն արարած օրհնապանե անոր սուրբ անունը հավիդյանե հավիդյան ամեն եկեք սիրելի քույրեր եղբայրներ կոապանության դոնին օրը Եվ ամեն օր ինչ վիճակի մեջ ալ գտնվինք ցավերու կամ ուրախության նեղությանց կամ հաճողությանց միշտ օրհնապանենք դերը ամեն վարգյան եւ ամեն դեղի ասենք փառք ես աստված փառք ես հաղակս ամենայնի դեր փառք ես Փարի եւ օրհնյալ կոապանության օր ձեր բոլորին Քրիստոսի օրհնությունը ձեր բոլորին վրա ալա ձեր ընտանիքներուն վրա ալա մեր ասկին վրա լա մեր կառավարությանս մեր պետությանս մեր զավակներուն հայոց սպանագին քերեվարված զավակները դուն վերադառնան
եւ դිරոջ մխիթարությունը, ներգայությունը եւ զորությունը ամբագասլա մեր ասքին ու մեր հոգիներուն վրա են։ Աստված ցեզ արադաբես թողորտե, բարի եւ օրդնյալ գողապանության օր ձեր բոլորին։ Որ